բաց մեխանիկորեն չնայեմ։ Ես ասացի 3 հիմնական խնդիր։ Ուրեմն ռիսկեր, ծրագրի կատարման երաշխիքներ, ժամկետներ ժամանակացույցով եւ իրականացման մեխանիզմներ, լուծումներ, օրինակ ֆինանսական, որ աղբյուրների ռեսուրսների հաշվին։ Կլինի դրա մասին առարկայական արձագանք։ Մենք անպայման մենք երկրորդ օրն է, պարոն Մելքի։ Դե հիմա ի՞նչ վերաբերում եք դուք այդ հավատացությունը, որտիսի կառավարությունն առաջ գնանդիվության հայտարարությունների եւ առարկայական քայլերի։ Ուրեմն հնարկումը դեռ չի վերջացել, սպասենք ելույթների, լինենք համբերատար, քաղաքական հասունություն ցուցաբերենք բոլորս եւ մեր հիմնական նպատակը այն է, որպեսզի կյանքի կոչվի իշխա ժողովրդի տնտեսական հեղափոխություն։ Ոչ թե այնքան որ հակադարձում ենք տվյալ պահին, այդպես է ընթանում։